Լիքը բարևներ ձեզ, մի քիչ սենց ուշ ժամի, բայց ես զգում եմ, որ ոչ մեկն էլ քնած չի։ Այսօր սենց երկար մտածեցի լռել, չլռել, ոնց բացատրել այս ամեն ինչը, ցավոք սրտի, այն որ չեմ ուզում ասեմ ամենավատ կանխագուշակումները, որովհետև վատը սույն մեր իշխանությունը սահմանադրական կարգի խախտմամբ զավթած թուրք գործակալին միշտ միայն գոհություն է պարգևում, երբ որ մենք այսպես իր տարածած հերթական ապուշության դոզայից սկսում ենք խառնվել իրար, ինչ որ քաոսի ենք տրվում եւ այլն, ու ինձ համար նոյեմբերի 9-ից հետո նա ակտուալ չէ, ես նրան չեմ վերաբերում ոչ որպես վարչապետ, ոչ որպես վարչապետի թեկնածու, ոչ անգամ որպես դավաճան, ինքը թշնամի է, ինքը ամենաիսկական թշնամի է, ինքը բառի բուն իմաստով տրոյական ձիու դեսպանատունն է Հայաստանում, մեր կառավարության շենքը դարձրել են տրոյական ձի ամբողջապես, նա թշնամի է։ Եվ իրեն պահում է թշնամու պես, ես նախ տեսա ինչպես երեկվանից հսկայական մեր հայրենակիցների հավաքն է նրանց բոլորին իրար բերել, ամենավատ իրենց դրսևորումներով, բնականաբար հոգեվարքի մեջ գտնվողի դրսևորումներով, բայց հոգեվարքի մեջ այս կատխածները ամեն ինչ ընդունակ են, Добрый вечер, Մարինա ջան, բարև ձեզ, բարևներ բոլորիդ, այսինքն իսկապես տարօրինակ չէր, չէ՞ այլևս այսօր առավոտյան տեսնել ոնց է այդ հիստերիկ հիմար դիտավորյալ է անում, իրան գժի տեղ դնի, որ արդարադատությունից խուսափի, ինքը այդ լայվի կնոպկեն սխմել, լայվ էր մտել, չէ եթիմ, եթե եթիմի թիմից նայողներ կան, դուք սաղդ եք եթիմ ու հեյվան ու ամեն ինչ, բառեր, որոնցով ես ձեզ նկարագրել եմ 3 տարի, ես իրան այդպես եթիմ հեյվան էլ իմացել եմ համալսարանի տարիներից, ինքը նույն եթիմ հայվանն էլ մնացել է, բայց մի քանի աստիճան ավելի բարձր, այսինքն մեծացել է էլի այդ իր ծավալը, իր ամեն ինչը, ու ինքը խախտել է լռությունը ու տեսա ինչպես էին ընդդիմադիր ուժերը շատ զուսպ կերպով, ասում որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը պարտավոր է արտահերթ նիստ գումարել, քննարկման դնել նրա այդ վարքագիծը եւ այլն, ես գտնում եմ հունական մեթոդաբանությունը, հին հունական մեթոդաբանությունը, հեյվանի հետ պետքա վարվես այնպես ինչպես վարվում են հեյվանի հետ։ Վաղուց պարզ է, որ օրինականության մասին խոսք գնալ չի կարող, վաղուց պարզ է, որ ոչ մի այսպես դրական բան սպասել չի կարելի։ Երեկվանից դեռ ինքը պրոֆեսոր Արմեն Չարչյանին է այսպես ՀԿՑ ուղարկել, ՀԿՑ-ի Սասուն, որ իմ կուրսեցին է եղել, ցավոք տանեմ նորմալ տղա է, քիզ ինչ ա եղել, ինչ ես աննորմալ դարձել, ու ինչքան հասկացա մի քանի ամիս առաջ քո հորը ինքն ա վիրահատել, բուժել, ոտքի կանգնացրել, չէ, ասենք դու երբ այսքան չմարդ դարձար, այսինքն դու ոնց կարաս ընտրությունից 5 րոպե պակաս, ընտրություններից, դու ոնց կարաս գնաս այդ քայլին, ինչ չեք ուզում մարդ մնաք, երեխեք, ինչ եք այսքան չմարդ, ինչի այսքան չմարդ կա վաբշե մեր ազգի մեջ, ինչի այսքան չմարդ կա, այդ չմարդությունը վաղը իրա կրեշչենդոն է ապրելու, ու եթե մեր մեջ կա մարդկությունը, որը հայկականության արմատն է, Այս մի քիչ արբառի մեջ էլ խորացեք հայկականության, մարդկության, այն ինչ որ կոչվում է Արարատ, Արմենիա, հետո Արից գալիս է Արիս, հետո գալիս է արիստոկրատիա, մենք ժամանակին հին ու լավն ենք եղել, հիմա նորը անընդհատ ինչ որ խոտան է տալիս, ու շատ տխրեցնող է դա, ես նույնիսկ այստեղ եմ տեսնում, Մոսկվայում եմ գտնվում, ուսումնասիրում եմ համայնքը, ուզում եմ հասկանամ, որովհետև ես ուզում եմ, որ մենք ունենանք հայկական սորոսներ, ամենա բարի խորագույն իմաստով, ես ուզում եմ, որ այս երկրում եւս ստեղծվի այն, ինչ որ հրեաները ստեղծել են Նյու Յորքում, կոչվում են միլիարդատերերի ակումբ, բայց միլիարդը չի այստեղ խնդիրը հարց լուծողների ակումբ ու իրենց պոտենցիալը, ես ուզում հասկանամ այս համայնքը, մեր մեջ ինչ որ բան խարաբ ա եղել, ինչ որ մի պահ, շատ վատ որակի, ինչ որ նյութական առաջ է եկել, կեղծը, շինծուն, իրար աչք ինչ որ բաներ կողել առաջ ընկել ամեն ինչից, հավատքը մահացել է, չկա,
Պարզությունը կորել է, ազնվությունը, անկեղծությունը կորել է։ Ու այդ ամեն ինչի կուլմինացիան արտահայտվել է այդ մի ստահակ վիժվածքի կերպարով, որին ես համալսարանական տարիներից հիշում եմ պլինտուսների ստվերների տակ գայլող։ Մեր մեջ ստվերը առաջ է եկել։ Ու այդ ստվերը ծնել է այս ստվերագույնին։ Ու այդ ստվերագույնը այսօր լայվ է մտել ու սպառնացել է։ Այդ ստվերագույնը ինքը մեզ սպառնալու է վաղը չէ մյուս օրը։ Ինքը սպառնալու է իր ողջ թայֆի ուժով։ Ինքը իրականացնելու է ինչ-որ թրքաբրիտանական հերթական սերիալի էպիզոդը։ Հերթական կոնֆորմիստները Ամերիկայից, Ռուսաստանից եւ այլ տեղերից ձև են տալու, որ դա իրենցից դուրս է տեղի ունենում, որ իրենք դրա հետ կապ չունեն, իրանք փուփուշ են, կոկոլ նավատը։ Հայ փուփուշն եմ ման գալիս մի խոսքով, մի քիչ դժվար է դարձել գտնելը։ Երեք հանրահավաքին ես տեսա այդ որակը եւ ես չեմ թաքցնելու, որ իմ կրեդոն այդտեղ շատ բարձր է, ես իմ մտքերը, իմ խոսքերը, որոնք արտահայտում եմ 3 տարի առաջ, լսեցի մեր շատ հայրենակիցներից։ Մենք գեոքաղաքական շատ մեծ խոսք ունենք ասելու տարածաշրջանին եւ աշխարհին, մենք հսկայական աշխատանք ունենք կատարելու, այդ բոլոր աշխատանքները սկսելուց նախ եւ առաջ մեզ պետք է որ մենք մեր ներսում ոչնչացնենք այդ թշնամուն։ Ես առհասարակ թշնամու հետ ընտրության գնալ չեմ ընդունել, շարունակում եմ չընդունել։ Թշնամին պետք է հայտնվի աղբամանում։ Եթե դու ուզում ես տունը ճիշտ կառուցել, դու քո մեջից կեղտը պետք է մաքրես, քո մեջից կեղծիկը պետք է մաքրես, քո մեջից նյութապաշտը, բանսարկուն, ստախոսը, դավաճանը դու պետք է մաքրես քո մեջից։ Ինքդ քո առջև պետք է մաքուր լինես։ Ոչ թե բացարձակ սրբության աստիճանի, բայց գոնե քո գիտակցածի չափով, քո սխալները գիտակցածի չափով պետք է կարողանաս քեզ նայես հայելու մեջ, լավը զգաս քո տեսածով։ Վաղ մենք առերեսվելու ենք այդ հայելու առջև մեր դեմքի հետ։ Մենք կամ գնալու ենք կործանում, կամ գնալու ենք ավարայր։ Բայց ես ավարայր ու սարդարապատ նկատի ունեմ երևի ոչ միայն այդ կռվելու մասը։ Երկու ճակատամարտների ավարտից հետո մենք փոքրացել ենք որպես հողատարածք, որպես պրոստը գոյատևման իրավունքի հայտ ենք ներկայացրել։ Ես ուզում եմ խնդիրը բարձրացնել, դնել ապրելու իրավունքի հայտ ներկայացնել, ոչ թե գոյատևման իրավունքի, այլ ապրելու։ Ապրելը պահանջում է անկեղծություն, դաժանության աստիճանի հասնող անկեղծություն ինքդ քո հետ։ Ուրիշից չսպասել ոչինչ, ոչ ռուսից, ոչ թուրքից, ոչ անգլիացուց, ոչ ուրիշից առհասարակ ոչինչ չսպասել։ Հասկանալ քո ներսում ունեցած քո ողջ ռեսուրսը, դրա գեղեցկությունը, դրա ամրությունը ու սեփական նյութապաշտությամբ չամլացնել այդ ամրությունը։ Դա է պետք գիտակցել։ Նիկոլը մեր ազգի ամլությունն է, բոլոր առումներով, այն ինչը որ լավ է, այդ ոնց որ այդ գետը, որ հոսում է հայի ավյան ու արյան մեջ, որ կյանքը, որ բերիությունը, որ արարչությունը, որ մենակ կարա լինի, եթե դու պարզ ես ու անկեղծ ես։ Ինքը ֆասոններ, պոնտեր, ձևեր, էսի ցուստանկենի բանս դվիժենի, բայց չի սիրում այդպես բաներ։ Այնտեղ որտեղ Աստված մեզ ստեղծել հողը տվել է, հագեցուցել է, որ պարզության դեմ ինչ որ շոուներով մեկ առաջ գնա։ Ու ինք 6 դարը ինչ որ բան ենք ցույց տալիս ու չկա տակը ոչ մի բան, որտեղ չի կարելի ցույց տալ, աշխատելա պետք։ Այդ ստահակը, որ այսինքն այդ արարչագործության այս գետի բրկին այսինքն օծի պես, վիշապի պես ու սաղ հայկական այգիատներում վիշապ եկավ, քաղաքի գետի ակունքը, որ բխում էր ներից, այդ լեռան մեջ մտավ, այդ ակունքի վրա ամբողջ մարմնով այսպես պարկեց ու պակեց, իր ողջ այդ զանգվածով,
ու մեր մեջ այդ տեսակը շատ է ինքը վերարտադրվում է ու երբ որ տեսնում են մեր մեջ այդ որակը մենք մեր ազգի ներսում որ տեսնում ենք մեկ այլ հայրենակցի որ այդ որակը բերում է այդ արարչագործությունը ստեղծարարությունը այդ բանը մենք գնում ենք ու այդ վիշապի պես պարկում ենք վրան մեզ պետք չի շուշին ով է տիգրան մեծ մեզ պետք չի հողը մեզ պետք չի արաքսը մեզ պետք չի որոտանի ակունքը մեզ պետք չի Սևանը մեզ պետք չի Սևլիճը ինձ պետք չի Արցախը ինձ պետք չի Արցախցին ինձ պետք չի ու տենց 6 վիլայետի հին պատմական հայկական հողեր 1 դար առաջ ընդամենը Թուրքը այսօր եկել է 15-րդ դարից Բյուզանդիայից գողացած իր տարածքի հայտնն է ներկայացնում ես այսօր ստեղ զրուցակիցներ եմ ունենում որ մի դար առաջ քեզ մորտելով քեզնից տարածը համարում են թուրքինը Այն ինչքան որ հիշողությունը ուժեղ է, այդքան էլ դու ապրելու իրավունք ունես։ Ինչքան հեռու գնում է քո անցյալի հետ ունեցած արմատների, նախնիների գործերի մեծությունը, զոհաբերության ծավալը հասկանալու գիտակցությունը, այդքան դեպի հեռուն էլ կարաս նայես։ Եթե քո ոտքը Քո կենցաղի ճահիճից այն կողմ դու չես տեսնում ոնց գցես, քեզ պետք չի պետություն, չի տալիս Աստված քեզ պետություն։ Ինքը քո ճահիճը խորացնում է ու ասում է դու ճահճին ես արժանի դու արժանի չես ոչ քո Արարատ լեռանը ոչ քո Արարատյան դաշտին որ դու պետք է նկարես կախես պատիդ ասես որ ինչ գեղեցիկ կացին գիրակնորյա դբրոց մեր զավակները ճուճուխները գեղեցիկ հայերենի սորվեցան Իշալլա օրմենալ քիչ մը գդոր Հայաստան մնացած է լադեղմը հոնդեղեն երթանք հարսը փեսացումը բերենք մեզի որ մեր անուն ճոճուխներն ալ հայերեն խոսին Գիտես ինչ աղվոր հայկական սարմակը պատեն կոս Հոլանդային մեջ է, ինչ գիտնա Մեքսիկոյին մեջ է, գրողսը ջանդամին մեջ է։ Ես ուզում եմ մուշում տոլմա փաթաթեմ։ Իմ համար են հայ, քաղաքական գործիչի կամ տղամարդ, որ չի կարող իմ համար ապահովի մուշում տոլմա փաթաթելու կայֆը, ինքը չի կարա իրավունք ունենա պետության հայտ ներկայացնի։ Ինքը իմ համար նիդա տղամարդը ու նիդա հայա։ Ինչ որ ուրիշ գոյակցություն է։ Ու եթե դու այսօր Արցախ ես տալիս, ես տալիս, ես տալի, դու հաստատ Շուշի չես ասնում, դու Հայաստան չես կարա, դու չես կարա, դու ոնց ասեմ, քո թուրքը գալու է, քեզ քո կենցաղի մեջ էլ հենց որին դու տես պաշտում ես, այդ քո նյութականը լծրել ես տանդ մեջ ցույց տալիս, դա քեզ խեղդելու է։ 6 դար շարունակ ու որ եթե այսպես բացատրում ես, նայում եմ ոնց որ դու այլ մոլորակային լինես։ Ես եմ ձեզ նայում, որ դուք այլ մոլորակային լինեք։ Զարմանում են, այսօր ասում եմ 5000 տղու գլուխ կերել է, 5000 չի, ավելի շատ է կերել։ Թիվը երբեք չի հրապարակել, ոչ անհետ կորածների, ոչ գերության մեջ ընկածների, ոչ ինչ ստորագրել թուրքերի հետ, ոչ քանի հոգի է դատավորության նստած ինչի համար բանկվում էս պահին, ոչ ինչպես են վարվում մեր տղաների հետ, ոչ մեկ այդ տղաների աղջիկների ամները չգիտի որ գերության մեջ են։ Այդքան բան արել է, կնգա հետ եղած չեղած, ինչ որ եղել է, ծախել է, քանդել է, բանակը չգիտեմ ինչ, այսօր մարդիկ նստած զարմացած գնում ասում են, տեսեք այսօր ասում են լռության օրը խախտեց, այսօր խոսացել է լայվը, բայց պետք է անի, անասունա։ Թուրքը, եթիմա, թուրքին բերել է կտեղ եք դրել։ Բայց պետք է անի։ Երբ էր որ լայվ էր, ես սպարտիվկայով լայվ էի արել մի հատ, որ ամսին էր։ Այն որ ես դες ասում եմ միաբանվեք դրա մաման են բանից արեք, ես գյուլեք սատկացրեք այդ եթիմ շանը։ Որովհետև ձեր դեմ գնում է թուրքա-բրիտանական գեղեցիկ խաղը գնում։ Ձեր թշնամին է։ Ձեր հայրենակիցի չի, որը հարգում է սահմանադրությունը, որ ինչ որ sense, ինչ որ դաշ ձև է տալիս, էլի որ հարգում է սահմանադրությունը։ Այսինքն այդքան երեխու տարավ մատաղարեց ու ինքը լռության օրը հարգելու էր։ Ու դուք զարմանում եք, որ ինքը լռության օրը չի հարգել։ Ու դուք ասում եք, օй, թող կըհն, որ կըհն, որտեղ արտահերթ նիստ գումարի, ինչ անի։ Որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը, այն որ ամերիկյան դեսպանատնից ստացել է ամբողջական աջակցություն, այն որ ամերիկյան դեսպանուհին Բերակացել գնացել է ազատություն ռադիոկայան ու ասել է, որ իրանց դեսպանատուն, իրանց պետդեպ, իրանց երկիրը ուղղակի աջակցություն է ցույց տալու այս անասուններին, որտեղ 2018 թվականի ընտրությունները դա ամենալավ շաքարակլորն էր, որ երբևէ ամերիկացիները ժողովրդավարաբար վայելել էին հայկական հողում։ Բայց ինչ պետք է աներ։ Это еще цветочки.
Վաղը սկսվելու է, այսօր արդեն սկսել է քվեաթերթիկները թանաքանի շերով, պղծելով, որպեսզի անվավեր ճանաչվեն։ Սկսվել է Նիկոլի ամենասիրած գործունեությունը 100%-անոց ստախոսությունների մի ամբողջ շքերթ։ Հերթով կարդում, ես ստատուսները կարդում եմ, ես չեմ հասկանում, ես ինչի էլ ոնց է պետք բացատրել։ Добрый вечер, քնարիկ ջան։ Էլ ոնց է պետք բացատրել։ Դուք պատրաստվեք մարտի թշնամու հետ։ Ոչ թե դուք գնում եք ընտրության հայրենակցի հետ։ Դուք վաղը գնում եք մարտի դաշտ կռիվ, վաղվան սկսում եք կռիվը թշնամու դեմ։ Էդ է սկսում վաղը։ Ինչքանով ենք մենք անկեղծ, ոնց ասեմ, սահմանումներ տալիս։ Երբ որ սահմանումներ ենք տալիս, մենք անկեղծ ենք, 3 տարի է թշնամին եկել, պլանամերնը այսեց, քանդումա, թուրքին բերում է մտցնում է մեր հողը, մեր տունը, մեր ջուրը, ու ես ասել եմ, ինքը հեյվան է, ես այդ բառը կյանքումս օգտագործած չկա, մինչև այդ դրա կերպարը, մինչև Ալիևի հետ, որ բանակցությունից դուրս եկավ տես թրջած մուկի պես, ես այդ օրը ասել եմ հեյվան, ու ասել եմ հենց թուրքերենով է պետք գրել այս բառը իրա մասին խոսալուց, մենակ այդ առը հայերեն շշաձև են է պետք գրել։ Մնացած բոլորը շատերը տերեկել հրապարակում եք, ասում եք չէ, պարոն վարչապետով է պետք դիմել, իրան պետք է ռեկոմենդացիաներ գրել, կարող ինքը պրոստը դեբիլ է չի հասկանում։ Ինքը մեր ամբողջ ազգին է դրել դեբիլի տեղ, ու մեր ազգը սիրում է ձև տա, որ ինքը չի հասկանում, մեր ազգը տենց ադատներ ունի, չէ։ Բոլորի տակը ինչ էր ասես չկա, բայց սաղ ձև են տալի, որ իրանք չեն հասկանում։ Դրսից սիրուն երևա կարևորը։ Շենքը շատ սիրուն է, ֆասադը բանը տուֆով, մուֆով, խոյակներով, չգիտեմ ինչ, մտնում ես պադյեզդ, զիբլանոց է։ Ավելի լավ է պադյեզդը մաքուր լինի, ֆասադը մի քիչ ոչինչ չէ։ Կարևորը քամիներին, անձրևներին, բաներին դիմանալու լինի։ Այդ ֆասադի մասին մոռացեք վաղը։ Դուք բոլորը 3 տարի զբաղված եք ֆասադը գովալով։ Պարոն վարչապետ, իրենք բան են արել, հեղափոխություն են արել, իրանք բան է, կաշառակերության դեմ չգիտեմ ինչ են արել, ամենամեծ կաշառակերությունը երբևէ նորագույն պատմության մեջ եղել է։ Հայրենիքը վաճառել գումարի դիմաց թշնամուն, ու եկել են ինձ ասում են ինքը կաշառակերությունը չգիտեմ ինչ է արել։ Են էլ այս երկրում ապրողները, որ առավոտից իրիկուն իրանց հարցերը կաշառքներով են լուծում, էդի համար վաբշե էլի սենց։ Ռուսաստանի մասին է խոսքը, վաբշե ես ոչ մի երկիր չեմ ապրել, որտեղ կոռուպցիա չի եղել, որտեղ չկա տենց երկիր։ Այն ժամանակվանից պետք էր ասել յախ ինչ կեղտոտ պադիզդա, պետք էր ասել չէ՞ որ հեյվանը, որ թուրքը բանակցությունների process-ում տանում է դեպի պատերազմ, Հայաստանի բանակցային դիվանագիտական դիրքերը տանուլ է տալիս, ընդ որում գիտակցաբար, ընդ որում մտայնորեն լրիվ ծրագրավորած, ընդ որում գտնվելով օպերատիվ կապի մեջ, թե ադրբեջանական, թե թուրքական կողմի հետ ուղղակի, ընդ որում առանց տեղյակ պահելու ԵԱՀԿ եռահամանախագահողներին ոչ միայն Ռուսաստանին, Ֆրանսիան ու ԱՄՆ-ն էլ հետը։ Վաղն եք ասելու հեյվան չի, այլ վարչապետի ԺՊ-ը, գիտեք չէ՞ որ վարչապետի ԺՊ-ը որպես հակաիրավական է։ Գիտեք չէ՞ որ դա էլ է ոչ օրինական, ոչ օրինական անասունի հետ գնում եք ընտրության ու զարմանում եք, որ ինքը ոչ օրինական բաներ է անում, լռության օր։ Կամ վաղը ինչ որ տենց օրինական բան է անելու ընտրատեղամասերում։ Կամ հաջորդ օր ինքը շուխուր չի գցելու, ինքը չի ելնելու քուչեքը ընկնի։ Ծաղկյանք Լևոնը այդ անասունին շան բուտքի մեջ պահել է, որ երբ որ պետք է շանը հանի, այդ ոսկոր գցի, ասի հելինգի քուչեքը հանուն այդ ոսկորի։ 10-ից 15 տարի դատ կոկոլին սատկացնել է հասնում դավաճան թշնամիներին պետություն դառնալ ցանկացող ազգերը գյուլում են պատերի տակ։ Այդ ինձ ես Բաբա Յագա ասում, անասուն, ես հրեշտակ եմ կյանք, Բաբա Յագան կոկոլիտ կեկելն է, որ մեր 5000-ից ավել տղեկին սպանել է, ու Սիամոյին բերեմ մտցրել է հրամանատարական բունկեր, դու փորձվի սենց անասունություններ գրի, որ ես կուկլա եմ, այնքան կուկլա եմ, որ քո հեռատուն գնացել է մազերի գույնի աներկու փորձում եմ շորերից հագնի, բայց քանի որ ետիմ թրքույա չի ստացվելու, այդ ձեր անասունն է, որ Շուշին բացել է Մեհրիբանի ու Էմինեի համար, Էմինեն էլ Էրդողանի կնիկն է։ Իրանք մտել են
Ձեր տուն են մտնելու վաղը, այ ոնց որ Շուշիում մտեմ ուղամ էին լսում, այդպես եթիմություն որ գրել ես, քո տուն էլ է մտնելու այդ մուղամը։ Մեհրիբանն ու Էմինեն էլ ծափ են տալու։ Խոչուճանասուները լնգուլավազ լակոտներից միտեղ կանադա լրված ալնելու, կեղծած անունով, որ վիժիվացանի, որովհետև ինքը էրատույա։ Էրատոտ հագուհին, որը հանձնել էր հայոց հողերը։ Ինձ եք անուն կպցնում, անասուներ, գոնե անուն կպցնելուց կոպիա մի արեք ինձ, հայվաններ, իմ բարերով խոսում եք, իմ պրիչոսկով ման եք գալի, իմ շորից հակնում եք, կարող ով մոլորակում եմ ապրում չեմ տենում, դուք անասուն չեք, լռության օրը խախտելա, մեյդանը անգել էշեշ դուսա տալի, որովհետև դաբրոն ստացել է, որովհետև տանելու քաղաքացիական պատերազմի, դրան է տանելու, Թուրքն պատրաստվում է, Թուրքը միշտ է պատրաստ, ու գալու է ու աղջիկ հաշելու, ոչ մի ձևով, ու աղջիկ հաշելու, համար ես այսենց մեծ ցավ ունեմ, մենք սիրում ենք սեղանների շուրջ, խոսակցություններում, մեծ խոսքեր հղել, ինքներս մեզ, մեր ազգին, այդ ես մատերի վրա կարամ հաշվեմ, պրիչոմ առանց 10-ի հաշվելու, առանց 10-ի հասնելու, այն մարդկանց, ովքեր իսկապես ապրում են հավատքով, մատերի վրա, շտա, այնքան կեղծիկ կա, հատ այսենց, բոլորը ապրում են սուտ իլյուզիաներով, մեծ մասը, մեր կենցաղում, մեր մտքերում, մեր գործերում, մաքուր չենք, ու ոչ թե ասում եմ մաս մաքուրել մենք, բայց կա ապրելակերպ, որտեղ դու գոնե ձգտում ես դեպի դա, ես այդ ձգտումն եմ ման գալիս ու չեմ գտնում, համայնք առ համայնք, տեղ առ տեղ, չեմ գտնում, այդ որակը կա, ինքը թաքնված է ապրում, որովհետև այդ կաշմարները, որ տեսնում է դուրս գալուց ես նյութապաշտական, կենցաղապաշտական, ինձ ասամ, ստորին էմոցիաների, ստախոսության, կեղծիքի, դավաճանության, այս էլեմենտները շատ է։ Այդ ամեն ինչից կաթարսիս է պետք, կաթարսի, մաքրություն է պետք, եթե չինքնամաքրվենք, մենք մեր հետ եթե անկեղծ չլինենք, մենք հայրենիք չենք կարող ունենանք։ Իսկ անկեղծություն ինքը դաժան բան է, շատ, բայց ինքը միակ էլեմենտն է, որը քեզ տալիս է հայլու մեջ նայելու, ինքդ քեզ ճանաչելու հիմնավորում։ Ու տենց, մենք վաղը կանգնելու ենք հայլու առաջ, տեսնենք, այդ հայլու առաջ կանգնելուց դուք տեսնելու եք, այդպիսի պրակտիկա էլ կա, կստացի, նայես ինքդ քո աչքերին հայլու մեջ, ու տեսնես քո ողջ նախրիների գիծը, ինչ սերունդներ, որտեղերով, ինչերով են անցել, որ դու լինես, որ դու նայես հայլու մեջ, ինչքանով ես դու իրանց հիշում, ինչքանով ես դու ապրում այն ամենով, ինչ որ իրանք են ստեղծել, ու նոր դրանից հետո կարես տնից դուրս գաս, այդ մնացած օրը տապրես, վաղը հայլու առաջ, որ կանգնենք նայենք, չեմ ասում շատ հեռու գնանք, դուք ձեր աչքերի մեջ տեսնելու եք այդ Շուշին, որ անցած տարի ժամանակ մերն էր, դուք զգալու եք Արցախի ողջ հարավը, որ մեր անվտանգության երաշխավորներ, Մեղրի ու Սյունիքի Վահաններ, որ աշխարհի ուժեղներին մեր դուռը բերողներ, ոնց որ ասում էր Վազգեն Սարգսյանը, շատ հեռու մի գնացեք մինչև 2020-ի սեպտեմբերի 27, գնացեք հետ ու նայեք, մարդկ ասում է, այդ գիտես երբ էր այդ, 3 տարի առաջ էր տենց, հիմա ուրիշ է, մի ուրիշացեք, մի մնդրվեք, դա պրոգրես չի կոչվում, այն ինչ որ ժամանակակից արևմուտքը անվանում է պրոգրես, առաջընթաց, առաջադիմություն, անում է, որովհետև հայլու մեջ նայելով, ինքը տեսնում է հղում, մի հատ թիշու կտաս,
ինքը տեսնում է արևմտյան քաղաքակրթության արմատները, ինքը տեսնում է հունական փիլիսոփայության բոլոր հիմունքները, որ իրան տվել են պետություն ու իրավունք ստեղծելու բոլոր հատկանիշները։ Հունական, հռոմեական, մյուսները։ Я вас слушал всю дорогу. Спасибо. Вам писание. Спасибо. Это просто песня. Спасибо. Արևմուտքը տեսնում է իր արմատները, իսկ ես արևմուտքի արմատներում տեսնում եմ հայոց քաղաքակրթությունը։ Ու իրան էլ շատ քիչ էլ հիշում։ Մեկ մեր մոտ բաժակաճառերով սեղանների մոտ կամ ինչ-որ նեղ շրջանակ պատմաբանների կամ ճարտարապետների թող իմ հետ առաջընթացից չխոսան մարդիկ, ովքեր 3 տարվա հիշողություն անգամ չունեն, ով որ իր հիշողությունը ջնջումը նա ապագա չունի, նա սատկած է, ներսից է սատկած, թթված ոչնչություն։ Մի թողեք, որ այդ թթված ոչնչությունը որոշի մեր ազգի ճակատագիրը։ Ինքը անդադ մեզ կերել է 6 դար, որդի պես։ Կզել Էլմե Բյուզանդիայի Հուստինյանոս կայսեր ստեղծած գաղափարաբանությունը, կարմիր խնձոր, որը հսկայական քրիստոնեական կոդ էր իր մեջ։ Պարունակում։ Ու եկավ այդ որդը մտավ, թուրքի որդը մտավ։ Քանի խնձորի է հաջողվում իր մեջ մտած որդին դուրս հանել։ Մեր մեջ կա այդ որդը, ես մարդկանց եմ հանդիպում, խոսում, շփվում, որդնած են։ Թուրքի որդը մտել է հայի մեջ։ Ես չգիտեմ այդ իրանց ոնց բացատրեմ, որովհետև իրանց լավ կլինի, որդը մեջից դուրս գա, բայց մի տեսակ այդպես ստացվել է իր կյանքը, էլի։ Ինքը խնձորելով որդացել է, կյանքը ստացվել է։ Դիմադրելը շատ դժվար է, հանձնվելը հեշտ է։ Եկեք վաղը չհանձնվեք, էլի խնդրում եմ, չհանձնվելուց սկսում է գրոհը։ Եթե հանձնվենք, մենք չենք կարողանալու գրոհ ենք, պետք է չհանձնվել, որ կարողանաս գրոհես։ Չհանձնվես, դիմադրես ու գնաս գրոհի։ Ամերիկացիները մեզ խոստացել են 2 շաբաթ առանց երթելու ցույցեր։ Իրանք ձևը գիտեն։ 2 շաբաթ փորձելու են, որ մենք հանձնվենք։ Ով որ ворտնածը դուս եկեք արանքից էլի մի խանգարեք։ Ասում եմ, сам не умеешь, другому не мешай։ Ռադերի։ With decency։ Քիչ արժանապատվություն ունեցի, ռադերի։ Հասկացի, որ ворթ ես եղել։ Թող որ մենք այդ խնձորը մաքրենք։ Այդ Եդեմը, որ Հայաստանն էր, այդ ամբողջ խնձորի սիմվոլիզմը, կյանքի արարչագործությունը, որ սկսվել է, դուք չեք պատկերացնի, այդ առաքելությունը, որ մեր ազգին տրված է, հենց հայտնվելով այնտեղ, որտեղ մենք կանք, ու միշտ գտնվելով թիրախ տակ։ Ոչ մի բաժանություն, ոչ մի սպիտակ, ոչ մի արցախցի հայաստանցի։ Այդ որդը պետք է այդ կզլել մեի մեջից պետք է հանենք, այդ խնձորը պետք է հետ բերեք, այդ մերն է։ Մեր արևելյան քրիստոնյա ժողովուրդներինն է։ Ու անկախ նրանից ով ինչպիսի առաջադիմությամբ է նայում այս աշխարհին ու այս կյանքին, չգիտեմ, մարդկա իր սմարթ գadgetների տեսանկյունից է սաղ դիտարկում կամ փողաշինության հետաքրքիր տերմին եմ մտած, փողշինողների դրամաբանություն կա, անկախ ամեն ինչից ցածում Աստված է որոշում, որ ազգը, որ երկիրը, ինչ հողի վրա, երբ ոնց է ապրում, փողը չի որոշում, փողից պոկվեք, հողին կպեք, էլի չկլինի,
Դարձածրեցի, որովհետև այստեղ մարդ եմ ման գալիս, էլի մի քիչ մենք պարտավոր ենք այդ առաքելություն իրականացնենք, մենք պարտավոր ենք լինել այդ չհանձնվող, դիմադրող, գրոհի անցնող, մինչև վերջ այդ գրոհը տանող, այդ խաչակրած սուրը մեր հետ առաջ տանող, կապ չունի ով ինչ է դիզայն արել, մեր հողերի հաշվին ով իր քարտեզը ոնց է քաշել նկարել, այդ вообще կապ չունի, Աստված մեզ այնքան բանա տվել, այնքան օրինակ, մենք օրինանքը մոռացած ընկել ենք ինչ-որ բոլոր թևերին է ընդ որում վերաբերում, բայց մի քիչ ուշ ենք հասկանալու, anyway, ձեզ չեմ ուզում ուզեմ, շատ լարված եմ, վաղը շատ պատասխանատու օր է, իսկ վաղանից հետո եկող օրերը ցույց են տալու մենք ազգենք թե Սիրիայի քրդերի պես ինչ-որ բան ենք, որ սաղ օգտագործում են ու 100 տարի ընկնում ես ինչ-որ անապատներ, անտառներ, լեռներ, ինչ-որ զինյալ ջոկատներ ես կազում, իտո իրանք այտենց կռվելով գոնե 25-30 միլիոն կա, ես չգիտեմ 3 միլիոնով ինչ ենք։ Ես լոքշի մեջ խոսացող հայեր, որ տեսնում եմ, ֆիզիկապես ու հոգիպես ծանր եմ տանում, որովհետև այդ հողակտորը ու այդ քանակը մեր ազգի, որ այդ հողակտորի վրա ապրում, որ մենք ունենք, ոչ մեկ իրան իրավունք չի պետք է տալ լոքշի մեջ լինի ու խոսա։ Էդ էլա որդելի, ինես այսքան փոքր, այսքան անկարող ու քեզ դնես մի հատ եսի մինչի տեղ, մի որդել է տա, այդ որդի վրա աշխատեց 3 տարի առաջ ու եկավ այդ ապուշը։ Սատանեն իր գործն անելու մնում է մենք Աստծո տված այդ առաքելությունը լրիվ հասկանանք ու գնանք մինչև վերջ, եթե չհասկանանք, լավ չի լինելու։ Я боевая, это я боевая такая, плачу, я боевая, всегда боевая, я 3 года вся в бою։ Շատերի մոտ պատերազմից հետո է սկսել, շատերից հետո, չգիտեմ, մի ամիս, 2 ամիս առաջ է սկսել։ Ես այդ անասունին տեսել եմ 3 տարի առաջ ու ոնց եք դուք իրան ցնցում, ես հասկացել եմ ոնց է հրապարակի վրա կանգնածներին տանելու ինչ անելու, կներեք, որ բայց ունեմ տենց մասնագիտությունս պրոգնոզ անելն է ցավոք սրտի։ Это я в бою такая, в бою надо и плакать, уметь, հասկանում եք։ Հայրենիքը պետք է սիրել։ Այն ծովից ծովը պետք է սիրել, պետք է հասկանալ։ Մի թողեք այդ որդը ձեզ գտնի էլի, մի թողեք։ Մի ասեք աշխարհն այսօր էսա, չգիտեմ ինչ է, աշխարհն է ինչ որ դու հավատում ես ու ուզում ես, էտա։ Я держусь, Ганя ջան, я держусь, ես ուզում եմ, որ մենք հասկանանք, որ եթե Աստված տա էլի, մեր լավերը գան, եկեք այդ օրը, եկեք էյֆորիայի մեջ չընկնենք, էլի ձեզ շատ եմ խնդրում, եկեք մնանք քննադատական, կռվող, ճիշտ որակի, աղբը մեր մեջից անենք, աղբի նվանվող, կոնտենտը մեր հայկական տիրույթից հանենք, ատելությունը հանենք, գլենդելների ու չգիտեմ որ գրողուս եմ ջանդամներից խոսող ինչ-որ ապուշ բարերով անմիտ ինչ-որ բաները մեր մեջից հանենք ու պրոստը համեստանանք ու երկիր կառուցենք, համեստություն չկա դրա համար եմ սենց։ Ուիկը թշնամի է, ինքը անելու է բաներ, որ անում է թշնամին, դուք մտածում եք Ձեր դեմը պրոստը իշացած հայ է, իշացած հայ չի, настоящий турок, он враг, врагов надо уничтожить, վերացնել է պետք,
ու ճիշտ կառուցել։ Ես ուզում եմ, որ այդ ոնց որ ասել է 3 տարի առաջ մտած լայվ էի արել, եթե նոր եք միացել, մանեք եք գրել, բան էի արել, ինչ է կորցրել Սորոս պապիկը հայոց լեռներում նայեք։ Ես ուզում եմ այդ սաղ վերանա ու մարդիկ ոչ թե լոքշ խոսան իմ ներկայությամբ, այլ մարդը մի Սորոս դառնան։ Մենք ունենանք ազգային արտաքին անվտանգության շատ հզոր համակարգ, որը ձեռքի տված մեր դիվանագիտական ամբողջ պոտենցիալի հետ չթողնի մի զենք են, որ մեր հեքիաթների մեջ էլ որ գրվում էր, որ օծնիր պորտով, ծիտնիր թևով այդտեղ չի մտնում։ Օծնիր պորտով է թշնամին սողեսող մտնում, մեր հողը ծիտնիր թևովն էլ այդ ամնասունի բայրակթարներն է։ Մենք այնպես պետք է այդ համակարգը ստեղծենք, որ մենակ հայեցի մտածելակերպ լինի, եթե դուք մեծահարուստ եք ու հասարակական գործի չեք դառնում, ես աղաչում եմ կրթվեք քաղաքագիտությամբ եւ գեոքաղաքական մտածելակերպով, կրթվեք, մի գոռոզացեք։ Ու նվիրվեք հայրենիքին, առանց աթոռ ու չգիտեմ ինչ բաղձալու, ու ձեր եսը դնելու, ռադարեք էլի ձեր եսերը ինչ կլինի, թող ձեր գործը ձեր տեղը խոսա, եթե ձեր գործը կեղտոտ է, ինչ անուն ուզում ես վրեն կպցրու, եթե գործը լավ չի սարել, վատ բան է սարել, ինչ անուն ուզում ես վրեն կպցրու, ինչ ուզում ես ներկայացրու, Ձու մի քիչ անունների դոզան իջացրեք, ես են կարեն են կարեբան, գործով զբաղվեք, ու դնենք այդ համակարգը, ու դնենք ուղեղային կենտրոններ, ու դնենք մեր այն ինչ որ մենք ենք աշխարհին առաջարկում, մեր հին քաղաքակրթության արմատներից նորարարացված, ու ներկայանանք աշխարհին ավելիով, քան ցեղասպանությունն է ու կոտորածն է։ Ես ուզում եմ այդ տեսնեմ, աղանդների հեռացում, օտարերկրյա հկների վերացում, բայց դրանց փոխարեն մեր հավատքի, մեր ինստիտուտների ճիշտ աշխատանք, համեստացած ճիշտ աշխատանք, նվիրված աշխատանք ու մեր հկների քաղաքացիական նվիրվածությամբ մեծ աշխատանք, նվիրում ամեն քաղաքացու, ամեն հայ կյանք, որտեղ էլ որ գտնվելիս լինի, մեր համար պետք է լինի աշխարհի ամենաթանկ արժեքը, ամեն հայի կյանք, ամեն հայի որպեսություն։ Մենք չգնանք քնենք, երբ որ մենք գերիներ ունենք, մենք չգնանք քնենք, երբ որ մենք ունենք ինչ որ հարձակման վտանգի տակ գտնվող պարսկահայ հայրենակիցներ, լիբանանահայ, սիրիահայ, իրաքահայ հայրենակիցներ, եգիպտահայ հայրենակիցներ։ Մենք իրար մասին պետք է մտածենք։ Աշխարհը կարա ինքն իր մասին մտածի, դուք այդպես դարդ մի արեք, որ գաքստեր ռուսների տեղ ռուսների մասին մտածեք, չգիտեմ որտեղ է իրանց փոխարեն մտածեք, չէ։ Մենք իրար մասին մտածենք, իրանք էլ կսկսեն մեր մասին մտածել։ Կտեսնեն, որ մենք մեր մասին մտածում ենք, կհարգեն։ Հարգելը պետք ինքներս մեզ, հետո կգան մնացածը։ Ես կան երեխեք ջան, մի քիչ ուրիշ բան էի ուզում ասեի, ջղայնացել էի այդ անասունի առավոտվա լայվը, ես առավոտից չէի նայում, հետո իրիկունը իմ մտերիմ մարդը նայեց, ինձ պատմեց ինչ է խոսում անասունը, ուզ ինձ էփվում եմ։ Դեպ աղջիկաշի, էլի կտանի բոլորիս ու կոչնչացնի։ Աղջիկաշի, անասունը նա թշնամի է, նա թշնամի է։ Ես է գիտեմ, որ սիրտը արուն է ուզում, Արևիկ ջան, ես գիտեմ, որ նրա սիրտը արուն է ուզում։ Մենք չենք տա իրան։ Եթե արուն է ուզում, թող ինքն իր արունից է սկսի, ոչ թե ուրիշների երեխեքի կամ ուրիշ քաղաքացիների։ Այսքան երեխեք ջան, կներեք, ասում եք очень трудно смотреть, ինչ-որ sense բաներ եք գրում, ну давайте очень Մեկը ինձ հարցեր գրել, ասել էիք Իրանում Ռայիսին է եկել իշխանության, այդ մեր համար լավ է թե վատ է ու չգիտեմ ինչ։
երեխեք ջան, Իրանում ով էլ գար իշխանության, իր համար լավ է լինելու, որտեվ իրանցիները ունեն ռազմավարական հենք գեոքաղաքական, որը ենթադրում է Սյունիքը Թուրքին չտալու, Արցախն էլ Թուրքին չտալու։ Արցախը այս անասունն է տվել, ձեռների ճարելները էդ էլ կպահեին։ Դուք այդպես էլի ուրիշների քաղաքականությունն էլ եք անձնավորված տեսնում։ Հասկացեք, որ պետությունները ունեն հզոր, հղկված, ինստիտուցիոնալ մոտեցում այն տարածաշրջաններում, որտեղ իրենց գերակա գեոքաղաքական շահն է։ Եվ ով ուզում է գա իշխանության, իրենք այդ շահից չեն շեղվում։ Երբեմն միայն մեթոդներն են փոխվում։ Մեր քաղաքականության մասին էլ նույնպես պետք է այսպես մտածել, ոչ թե անձնավորված, այլ մտածելու կա այս անձի թիմի կողմից ձևավորված ռազմավարական գերակա շահ, որը իրականացվում է ինստիտուցիոնալ, հղկված, դիսցիպլինար, կարգապահ ձևով այնպես, որ նույնիսկ եթե Աստված չանի այդ լիդերին կամ թիմին մի բան պատահի, համակարգը մնա տեղում։ Ինստիտուտների շարունակելիություն լինի։ Համար ես անձնավորված պայքարները անձի դեմ բան չեմ ընդունում, իմ խմբերում չեմ թողնում պառակտում, ուզում եմ, որ առարկայական լինի բանավեճը, քննարկումը, այլ ոչ թե ինչի սիրում եմ, ինչը էս է, ինչը չգիտեմ, սենց է, անենց է, ինչի դու սրան չես, ինձ ռազմավարական շահ է հետաքրքիր։ 24-ը և 6-ը երեխեք ջան, պատիվ ունեմ դաշինք և Հայաստան դաշինք։ Դե այսքան ժամանակ պրոգնոզս եմ ասում, ու տանելու է բախումների, անկախ ամեն ինչից, անկախ թվից, կեղծարարություն է անելու, ամեն ինչ անելու է, ամեն ինչ փորձելու է, իր ամբողջ ունեցած բոլոր հնարավորություններով, արևմուտքի, Թուրքիայի տված, բոլոր հնարավորություններով, ամեն ինչ փորձելու է, ամեն ինչ, ինքը դուրս է գալու, ասի, ինքն է հաղթել, ոնց որ Լևոն Տեր-Պետրոսյանը արեց մարտի 1-ին 2008-ին, ինքը չէր հաղթել, անգամ եվրոպական երկրները ճանաչել են Ռոբերտ Քոչարյանի հաղթանակը, ինքը դուրս եկավ ասեց, չէ, ես եմ հաղթել, ես ձեր տվյալները չեմ ընդունում, հետո գցեց այս անասունին հրապարակ, լիքը մարդ գնաց, հետո արևմուտքը արեց այն, ինչ որ արևմուտքը միշտ է անում, սնայպերներ են հայտնվում ինչ-որ տեղից, ինչ-որ մարդկանց են թիրախավորում, ոչնչացնում, հետո հասարակությունը պառակտվում է, սկսում է իրար միս ուտել, որտեղ ոչ մեկ չի իմանում որտեղից հայտնվեցին սնայպերները, ով էր գումարը տվել, որտեղից էր բերել, ոնց կրակեցին, ինչ արեցին, այդ մեթոդով, որ աղա չեմ պաղատեմ ձեզ մի քիչ մերձավոր արևելքի պատմությունը ուսումնասիրեք, գիտեք քանի անգամ քանիա տեղաշրջումներ որտեղ են արել։ Ուկրաինայի Նիբեսնայի սոտնյան ձեզ ավելի ծանոթ է, նույն մեթոդն է։ Երբ որ Ամերիկան ասում է ես օժանդակելու եմ Հայաստանում ընտրություններ, ես կարդում եմ գունավոր հեղափոխություն, քաոս, չեմ ընդունում քո ընտրության տվյալները, մարտի 1, էդ եմ կարդում։ Ես ուժում չեմ տեսնում այնտեղ։ Չեմ տեսնում։ Էդ եմ փորձելու անեն։ Ու ինքը ունի կանեջ լույս, ինքը կարա չագուչով հելնի հրապարակներում գորգռա, չգիտեմ ինչեր անի։ То есть դու գրում եք լավ լինելու բան, այդ նշանակում է դու պետք է չհանձնվես, դու պետք է հասկանաս ինչ խաղա քո առջև դրված, ոնց են քեզ տանում ոչխարի պես դեպի այդ խաղը, այդ խաղի կանոններով, դրա համար ես դեմ եմ իրանց այդ ընտրության գնալը։ Ես դեմ եմ որ իրանց այդ ընտրության գնան։ Ինքը երբ որ խաղի կանոնը քեզ թելադրում, դու պետք է իրան ուրիշ խաղի կանոն, այն պարտադրես, որ ինքը փոփոխի, դու գոնե իրան պետք է ռեսուրսային ճգնաժամի մատնես, դու գոնե իրան ինչ-որ դիլեմայի առջև պետք է կանգնացնես, դու պետք է խառնես իր խաղը։ Դից պետք է անես, անգնես իր ջրերը գնաս ուր ես հասնելու, նորից մարտի 1 են դուս անելու, այդ գիտի, Նիկոլը մենակ այդ գիտի, ծնված օրվանից, ինքը որ ասում եք ինքը օրինազանցություն արեց այսօր լրության, ինքը ծնված օրվանից օրինազանց անասուն է հասկանում, բնության մեզ неизвестный науки зверь, անասուն է ինքը, обижник ետիմ շուն է, շատ դժբախտ մանկություն ունեցող, որի համար վճարում են բոլորը, ինքը այդ գիտի, ինքը դուս է գալու, ինքը ընկնելու է քուչեքը, ինքը սկսելու է այս բաներ անել, ինքը սկսելու է օգտագործել այդ իրեն ծախված երիչեր անասուն մլիցեքին, ինքը ռեպրեսիաներ անելու, պրոֆեսոր Չարչյանի օրինակով, ինքը վերցնելու է, շատ խելացի հմուտ մարդկանց, քանի որ սա թուրքական օրակարգա ու թուրքական ձեռագիրը, իրենք կսկսեն ինտելեկտուալներից, ոնց որ ապրիլի 24-ին, գրողներ, հրապարակախոսներ, քաղաքական գործիչներ, բաներ,
Այդ սաղ փորձելու եմ մի երկու շաբաթ ձգձգի, եթե կարա ինչ-որ տենց բաներ անի, հա։ Նույն բանը արել են Ուկրաինայում, նույն բանը արել է Սիրիայում, Լիբանան, ուր ասեք։ Բացի Իսրայելից օրինակ, տարածաշրջանում։ Այդ նույն բանը փորձում են անել Իրանում, դրա համար Իրանը լրիվ ուրիշ ժոստկի բան է ընդունել, ռազմավարություն է ընդունել։ Ռուսաստանը ժոստկի ռազմավարություն է ընդունել։ Դրա համար պետք է հասկանանք մենք ով ենք, ինչ ենք, ինչ է մեր պոտենցիալը։ По-любому համեստանալը պետք է համեստության պակասը շատ է։ Ու լուրջ գնալ վայ արփինե ինչան երևակայության գիրկն ես ընկել տիկին, գնա մեկի գիրկը ընկի դու սարի էլ ես քո խելքի բանը չի։ Որտե՞ց է գալի դու կար այն Նիկոլախտով տապակվածներ, ինչ անասուն են։ Այ հաղթելու ենք ու քո նման, ոնց ասեմ, անգրագետներին կրթելու ենք, հասկանում ես տիկին։ Որ չթողնենք հողը հանձնեք, անասուն է, թուրքը եկե մտել է երկիր գրել ասում է բանը, ոբշեմ անցածել մեկ։ Այսքան երեխեք ջան, փորձելու է, ամեն ինչ փորձելու է, չհանձնվել, գնալ մինչև վերջ, վերցնել մեր պետությունը մեր ձեռքը, հայոց պետությունը հայերի ձեռքը եւ հետո կառուցել բարի ամենաբուն իմաստով, ամենաուղղակի իմաստով հայոց պետություն։ Իսկ դա նշանակելու է մենք մեր սխալների ընկալման պերիոդ պետք է անցնենք։ Մենք սխալները պետք է շտկենք, շատ համեստանանք, շատ բարյանանք եւ ճիշտ աշխատենք որպես պետություն։ Բոլորս միասին։ Իսկ այն որ կա պատիվ ունեմ դաշինք, Հայաստան դաշինք, այդ իմ համար շատ լավ է, իրանք երկուսով թող դառնան իրար ընդդիմադիր թեկուզ, իրանք թող դաշտը գրավեն, ոնց որ հանրապետականներն ու դեմոկրատները ԱՄՆ-ում, ոչ մի անասուն չփորձվի խցկվել ու պղծել, ու մնացած բոլոր կուսակցությունները թող փորձեն այդ դաշինքներից մեկին միանան, եթե իրանք ասելիք ունեն այս կողմ են կողմ, հերիքա 400 եսիմ քանի կուսակցություններով, հկներով եսիմ ինչերով, հերիքա մարդ կուսակցություններ, երկրում ինչ-որ հարցեր որոշեն։ Հարցեր կարելի է լուծել առանց քաղաքական չգիտեմ ինչերի էլի։ Այդքան երեխեք ջան, կներեք որ սենց հուզված եմ, չէի պլանավորել որ կհուզվեմ, բայց սենց էլի։ Ես ձեզ շատ եմ սիրում, լավ եղեք, պինդ եղեք, վաղը էլի կհանդիպենք, կխոսանք։ Բացիկներ ձեզ բարի կիսեր։